Ստացիր բոնուսային 4 Toyota Camry և 25 iPhone 11 Pro. Աջալաբեթ KTM. Հուլիսի 5-ին ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ նախկին իշխանությունների ժամանակ մարսպետ աշխատած անձանց մեղադրյալի աթոռին նստեցնելու օպերացիան մեկնարկել է։ Գրել էին, որ դատարանը առաջ է կանգնել Արագածուտին նախկին մարսպետ Սարգիս Սահակյանը։ Նախկին մարսպետին մեղադրանք էր առաջադրվել այն բանի համար, որ նա մարսպետ եղած ժամանակ ներքին բազմաբերդ համայնքի խմելու ջրի կառուցման նպատակով Հայաստանի Հանրապետության Արագածուտի մարսպետարանի և Գրեչին ՍՊ-ի միջև կնքված կապալային պայմանագրով նախատեսված աշխատանքները թերի և չկատարած լինելու պայմաններում հաստատել և շրջանառության մեջ է դրել նշված աշխատանքների վերաբերյալ ավարտական ակտ, ինչի հետևանքով էական վնաս է հասցրել պետությանը։ Այս առարկի համար նախաքննական մարմինը Արագածոտնի նախկին մարսպետ Սարգիս Սահակյանին մեղադրանք էր առաջադրել պաշտոնական անձի կողմից իր պաշտոնական դիրքը շահերին հակառակ օգտագործելու և պաշտոնական փաստաթղթերում ակնհայտ կեղծ տեղեկություններ կամ գրառումներ մտցնելու հատկանիշներով։ Հավելենք, որ Սարգիս Սահակյանը ազգային ժողովի նախկին պատգամավոր Նայիրի Սահակյանի եղբայրն է։ Ահա ամիսներ առաջ նախկին մարսպետին առաջադրված մեղադրանքի գործով կայացվել է վճիռ։ Տպավորությունն այնպիսին էր, որ մարսպետին կամ պետք է 7 տարի ազատազրկման դատապարտվեն, կամ ազատ թողեն։ Արդյունքում 2019 թվականի սեպտեմբերի 13-ին դատավոր Սուրեն Մնոյանը հրապարակել էր վճիռը և Սարգիս Սահակյանին մեղավոր ճանաչելով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի և 314-րդ հոդվածի առաջին մասով նրա նկատմամբ պատիժ էր սահմանել տուգանքը 800 000 դրամի չափով։ Ավելին, դատարանը համաներում էր կիրառել նախկին մարսպետի նկատմամբ, սակայն այսօր ունենք մեկ այլ իրավիճակ. Մեղադրող դատախազը այնքան էլ համամիջ է դատարանի որոշման հետ, և գործը հոկտեմբերի 22-ին բողոքարկել է Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարան։ Տեսնենք վերաքննիչ դատարանում ինչ ճակատագիր է սպասվում Արագածոտի նախկին մարսպետ Սարգիս Սահակյանին։